Նույն ձուկը, նույն սիգաները, նույն իշխանները։ Փոփոխություններն ա շոգ ա, միայն առևտուրը չկա, բայց էլի վաճառում ենք։ Քիչ են գալիս մարդիկ։ Ահա, դե, ասենք թե շոգ ա, շատերը ձուկից չեն ուտում, էլի բանջարեղենի ժամանակ ա, արդեն բանջարեղեններն են, էլի հիմնականում առնում։ Դժգոհում են, կարող ա թանկ եք վաճառում, դրա համար չեն գալիս գնում։ Սիկեն շատ լավ էժան, իշխանն էլ ա էժան։ Ինչքան եք վաճառում։ 5 հատ 1000, 4 հատ 1000, մեծերը 600, 700, իշխանի կիլոն 1500, 2000, 2500, շատ էժան ա համեմատաբար, ամեն տարվա վրա շատ էժան ա այս տարի։ Իսկ սրանք ինչքան եք վաճառում։ Էս էլ էս մեծության էլի։ Էս պուճուները 4 հատ 1000, էնի 3-ը 1000, մեծերը 500։ Էն էլ է պիվայի համար ա, չորեն ա, էլի 3 հատը 1000։ Էն իշխանի հատն էլ 1000 ա։ Դուք եք մշակում։ Չէ, հա։ Էսի ուղարկում են մեր Քևառից, մեր Նորատուզից, մենք էլ ստեղ վաճառում ենք, էս էլ ստեղից ենք առնում, լճերից էլի։ Իսկ նախորդ տարիների համեմատ հիմա ավելի թանկ եք վաճառում, ավելի էժան եք վաճառում։ Չէ, ավելի էժան ենք վաճառում։ Պատճառը ո՞րն ա։ Պատճառը շատ լավ ա, շատ ա ցերասիկին, հարմար ա, էն առաջներն այսքան լիքը սիգա չկար։ Հիմա էժան ա, ամեն ժողովրդին ձեռնատու ա, էլի, որ ինչ չառնել, չառնել, սիկեն 1000 դրամին 5 հատ ահագին, բանա, կիլոկես ձուկ ա տալ։ Ժողովուրդը առնում։ Ձմեռը դե աշնան թեմը գարնան շատ լավ ա լինի, սա երկու ամիսը Ամառը քիչ են գնում։ Հա, դե շատերը ձուկ չեն ուտում ամառը։ Շոգ։ Քանի տարի ա, որ այս շուկայում աշխատում եք։ Լավ, 35 տարի։ Արդեն 35 տարի։ Իսկ գոհ եք առևտրից, ձեր զբաղվածությունից։ Շատ գոհ ենք, ինչ է։ Երկիներ որ խաղաղ է, ավելի լավ գոհ ենք։ Ովրի մեր ղեկավարությունն է, շատ շնորհակալ ենք ամեն ինչից։